Բարև ձեզ, մի հատ սենց արագ լայվ անենք, փորձեմ արագ։ Կներեք, այսօր երկու հատ լայվ ստացվել։ Զատո չեք կարա ասեք երկար լայվ է, երկու հատ փոքր լայվեր են։ Ատենց էլ չի գիտեմ հիմա ինչքան կտևի, մի վարքյան։ Մի վարքյան, մի հատ այդ համերգի եղած չեղածը համերգի հետ կապված ինֆորմացիա ստացա, շնորհակալություն ինֆորմացիան տրամադրողին։ Շատ բարևներ ձեզ, էլ չգիտեմ, էլի, այս հարցը այնքան տարբեր պրիզմաներ ունի, այդ բոլոր պրիզմաներին երևի չհասցնենք անդրադառնալ, որտեղ ազգի սաղ սև դարդուցավը մեյդան կընկնի, այ մի հատ այս կողմից էլ ուղարկեմ սաղ։ Այսինքն ամեն ինչ կա այս պատմության մեջ, կա թավշյա խորամանկության աչքի ընկնելու, ինչ-որ սենց տրյուկներ օգտագործելու, ամբողջ այսպես սցենարների գիրքը, կա բոլոր այսպես ես բան չէի կարող անել, թող ուրիշ մեկ աներ, այս հատվածը կա սովորական, ու այս ամեն ինչ իրար հետ դրած մենք կարանք ասենք, որ փաստորեն մեզ բաժանում են ու տիրում են ու մարդիկ այսպես ուսերը ձեռքերը թափ են տալիս ու ասում են ես չեմ կարող ոչ մի բան անեմ, թող ինչ որ ուրիշ մեկը անի, ես դրա էլ կողմնակից չեմ։ Խոսքը գնում է ֆիլհարմոնիկի համերգի մասին բնականաբար, Խուճուճի ներկայությամբ եւ այն մասին, որ շատերս ես էլ շատ բարկացած ենք, որ երաժիշտները բուն չեն արել, ոչ միայն երաժիշտները, ես օրինակ ուզում եի հասկանալ, քանի հոգին են բունտ արել, այստեղ մի տեսակ օպոզիցիային չեմ կարողանալու չանդրադառնալ, մի քիչ վրա երթի չի ենթարկել, ցավոք սրտի, տենց որովհետև իրանց գործն է նման ինֆորմացիաները իմանալը եւ ժամանակին օպերատիվ ձևով աշխատանքներ կազմակերպել, եթե իհարկե այդպեսին է իրանց տեսլականը, ինչ իրենք ասում այդպեսին է իրանց տեսլականը, բայց դե գործով մենք չեն կարողանում ոչինչ այսպես իրականում տեսնել։ Ուրեմն մենք երեք բոլորս լիկայի վիդեոն տեսանք, հետո տեսանք մի քանի այլ մարդիկ, որոնք դրել էին, որ իրենք էլ են դուրս գալիս, բնականաբար լիկայի դուրս գալը շատ ավելի հետաքրքիր էր եւ իր լայվն էլ էր շատ հետաքրքիր եւ ես շատ բարկացա եւ գրեցի ֆիլհարմոնիկի դեմ, երաժիշտների դեմ, որ իրենք ինչ որ բան պետք է անեն։ Ես գտնում եմ, ես մասամբ մի վարքյան Ես իջում մանրամասներ կներկայացնեմ ու դուք ինձ կպատմեք ու ինձ կօգնեք հասկանալու ինչը կատարվում։ Во-первых, ես ինձ ինֆորմացիա եմ տվել, որ ֆիլհարմոնիկի դիրիժորը Սերգեյ Սմբատյանը ինքը հրավիրատոմս է ուղարկել։ Ես չգիտեմ ով է կրուգավառուտ գցել այդ խոսակցությունը, պարզվում է, որ այդպես չի։ Պարզվում է, որ ինքը չի ուղարկել հրավիրատոմս, 15-ամյակը ֆիլհարմոնիկը ուզեցել են նշել առանց հրավիրատոմս ուղարկելու էրատուին, որովհետև ես տենց ճիշտ ոնց ասեմ, երբ որ դավանաբանական կոնցեպտներ ուսումնասիրում եք, գիտեք, որ չար կողմին իր անունով չի կարելի անվանել, որովհետև անունը տալիս ես ինքը երևում է, երբ որ երևում է մեր ձեռը փետ չկա, որովհետև մենք տենց քրիստոնյա ենք, այս պահի դրությամբ փեդի համար չենք ստեղ դուրս եկել։ Anyway, էրատուն տենց չի հրավիրվել, հրավիրված չի եղել, եւ այսպիսի մանրամասներ կան, ուրեմն It's the symphony orchestra. Okay, can you tell me who was playing there? Can you write me the correct terminology? Okay. Ես հիմա կարդալու եմ մեկ վարքյան։ Բարևներ, այսօր ես մի հատ լայվ արել եմ, ենք գեոքաղաքական Իրանով, Միրանով, այս կոմ, են կոմ, բարդը տենց, այդ բարդ բաները քիչ մարդ է նայում, հիմա սենց ես քլնգոցի լիքը մարդ է նայելու, բայց ոչինչ։ Ուրեմն, Սերգեյ Սմբատյանը նոյեմբերի 14-ին, դեռևս,
գրել է, ես էլ հիմա սրտիկ եմ ներողություն էլ խնդրեմ իրենից, ես շատ ժոստկի բառերով արտահայտվող մարդ եմ, բայց ես ջիգարոտ ու ճշտի մարդ եմ, ես ներողություն եմ խնդրում։ Ուրեմն սենց նոյեմբերի 14-ին գրել է. Պարոն վարչապետ, իրավիճակը, որում ես պարոն վարչապետ չի ասի, նոյեմբերի 9-ից հետո պրինցիպ է, sorry, ես առանց վերապահումների ոչ մի բան չեմ կարող կարդամ։ Okay, Sergei Sambatyan is the conductor of the Armenian State Symphonic Orchestra. Okay. Ուրեմն սենց իրավիճակը, որում այս պահին գտնվում է հայ հանրությունը, չի պարունակում ոչ մի խոստում, թե վաղը ավելի լավ է լինելու, եթե բոլորս կանգնած մնանք ներկայիս կետում։ Ուզում եմ հավատալ, որ սրա, եթե ոչ արերես, ապա հաստատապես խորքային ըմբռնումը ունի նաև գործող իշխանությունը։ Իսկ եթե Լավ, okay, անցանք ես մեկը, բայց հոգոցս ընդունելի հասկանալի լինի, հուսամ, մետոθέω։ Իսկ եթե ոչ, ապա նշանակում է, որ մեր պետությունն իրապես մասնատված է զուգահեռ իրականությունների։ Մեր ժողովուրդը ունի հարցեր, չպատասխանված հարցեր, իսկ նրան մատուցվող պատասխանները դեռևս միայն առաջացնում են նոր հարցեր, եղած անորոշությունը պարպելու փոխարեն։ Եվ փաստորեն ստացվում է այնպես, որ դրանց պատասխաններին տիրապետում է գործող իշխանությունը, այլ ոչ լայն հանրությունը։ Հետևաբար եւ արկա հարցերի պատասխանատվությունը եւս մնում է գործող իշխանության դաշտում, քանի դեռ հանրության հետ բաց երկխոսությունը չի փոխարինում արված հայտարարություններին։ Այստեղ with all due respect, կներեք, ես ինչպես որ չեմ կարողանա օրինակ դասական երաժշտության ձեր դեգերումները դնեմ եւ այսպես չեն ասում deconstruct անեմ, որպես ինչ որ կետեր ապացուցեմ, այնպես էլ ես բոլոր արվեստագետներն եմ դիմում, այստեղ երբ որ դուք ասում եք երկխոսություն չկա, ես որպես մասնագետ մենք եփվելից ենք եղել եւ ես այսպիսի տոնայնությամբ եմ սկսել խոսել, որովհետեւ այդ ձեր ասած գոյություն չունեցող երկխոսությունը ինքը ի սկզբանե մահացվել է գունավոր հեղափոխության այն մեթոդաբանությամբ, որը իրականացվել է այդ գլոբալ ուժերի կողմից, ինքը դասագրքային է։ Սա ոչ թե դավադրություն է, դավադրաբանություն է այն առումով, ինչպես որ դուք հենց հիմա այդ ստերեոտիպային ընկալմամբ եք պատկերացնում, այլ ինքը իրապես իր տարերով գործողությունների տարերով, շարժառիթներով, նպատակներով ինքը դավադրությունը մեկ այլ ազգի դեմ հանուն իրենց ազգի շահերին ծառայեցնելու նպատակի։ Այդ իսկ պատճառով ի սկզբանե իրենք երբ որ սև ու սպիտակի բաժանել են, դա եղել է որպեսզի մենք չունենանք երկխոսություն։ Դրա համար կա A1+ ազատություն, որտեղ իրենց ցեխը հավաքվում է եւ խոսում է սորոսական տերմինոլոգիայով, աղանդավորների պես եւ մյուսներս, որ այսպես կարծես ապակի վակուումային ինչ որ տարածքներից այդ ապակուն խփելով խոսում են եւ այդ ձայնը այդ ապակու հետևից դուրս չի գալիս։ Որովհետեւ այդ ձայնը, որ հայկական է, Հայաստանը նպաստ է, Հայաստանակենտրոն է, ոչ թե երկխոսությունը չի եղել որպես այդպիսին, այլ քանի որ Հայաստանը ապրիլյանից հետո ապացուցել էր, որ ինքը չի մասնատվում, ինքը չի պառակտվում, ինքը միասնական ձևով գնում է պատերազմի, ինքը պատրաստ է եւ ինքը հաղթում է, եւ այդ հաղթանակից հետո ինքը ստեղծում է դիվանագիտական ճիշտ դիվիդենդներ դեպի անկախություն տանելու ճանապարհին, այդտեղ այդ մյուս գլոբալ ուժերը դավադրում են եւ դա Էրդողանն է եւ դա բրիտանական, իտալական, նավթագազային ընկերություններն են, որպեսի այդ մեր ազգայինը Հայաստանակենտրոնը անլսելի դառնա։ Ինքը չլսվի, մենք որպես զանգակատուն գորանք, ինքը չլսվի, այսինքն այդ երկխոսությունը, ես ուրախ եմ, որ դուք գրել եք սա, դուք գրել եք նոյեմբերի 14-ին, ես շատ կուզենայի, որ նրանք, ովքեր իրենց մտավորական են անվանում, sorry, ես չգիտեմ 2018-ին, անձամբ ձեզնից ով ձեր բոլոր օրկեստրներով ու չգիտեմ երգիչներով եւ այլն, բայց ես գտնում եմ, որ մեր նման փոքր երկրների գոյաբանական խնդիր ունեցող երկրների արվեստագետները պարտավոր են չզգալ որևէ տարբերություն իրենց եւ սահմանը պահող զինվորի զգոնության միջև։ Ձեր զգոնությունը նույնը պետք է լինի։ Եթե այլ ավելի կայունացած, ավելի բազմանդամ հասարակություններում կարող են արվեստագետներ իրենց մտքի թռիչքին տրվելով գնալ տիեզերք եւ չնայել ինչ է կատարվում իրենց կողքը, ապա մենք ունենք ուղղակի պարտականություն, այդ ազգ բանակ չի նշանակում կամուֆլյաժով օրկեստրայում բանանեք նվագեք եւ այլն։ Մենք բոլորս զորք ենք, որտեղ որ մենք գտնվում ենք զորք ենք։
Եվ պետք է լինեն առանցքային նշաձողեր այն ամենի շուրջ, ինչը կոչվում է Հայաստանակենտրոնություն, որից ոչ մի շեղում զեղում այն կողմ մենք չպետք է ընդունենք, անկախ նրանից ինչ քաղաքական գործիչ, ինչքանով ենք սիրում ատում եւ այլն, միակ չափանիշը պետք է լինի, որքան է սիրում քո հայրենիքը եւ հասկանում, որ հայրենիքը այսօր պետություն է։ Մեկ դար առաջվա, երկու դար առաջվա անպետություն, անհայրենիք հայը չէ, հայրենիքը այսօր պետություն է, հայրենիքը այսօր ունի սահմանադրություն, հռչակագիր, ինքը ուներ Արցախ, եւ ինչքանով որ սա ընդունում եմ, ուշացած է, բայց այնուամենայնիվ արդյոք այս մեկուսացումը ավելի չի բևեռացնում երկրում արկա վիճակը, ես ռետորական հարց չէի տա, anyway, ես այդպես էլ կա, որպես հայ հասարակության ներկայացուցիչ խնդրում եւ կոչ եմ անում ձեզ եւ գործող քաղաքական թիմին ամեն ինչ անել, որ մեր հանրության մեջ չխախտվի միասնականություն, okay, չկղզիանա սրտացավ եւ կարող ուժերը, որոնք ունակ են եւ ցանկանում են փոփոխությունների տանել մեր երկիրը ստեղծված բարդ իրավիճակում պատասխանատվությունների ստանձնման եւ մեղադրանքների առաջադրման հավասարակշռության խախտումը միայն ավելի կսպառի մեր վաղվա օրվա հույսը, մեր պետության համար այս ցավագին օրերին մենք պետք է հնարավորություն տանք մեր ազգին հայրենասեր եւ ունակ ներուժին մասնակցելու արկա իրավիճակից լավագույն ելքերը գտնելու գործին եւ չմնալ կրավորական մեկուսացված դերում նպաստեք ժողովրդավար պետության այդքան դժվարությամբ ձեռք բերված համբավի պահպանմանը Այսպես միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին կլինի, ձերս շարունակաբար վկայակոչած Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին, վաստակավոր արտիստ Սերգեյ Սմբատյան, ներողությունս վերապահումներ են հիմա արձանագրում, հիմա որ այսպես կարդում եմ, որովհետև մի քիչ այտենց նիրыбա միասը չկա այդ մշեցու, ես մշեցի եմ ման գալիս, ինչ որ հայրենանվեր է, ես դա եմ ման գալիս, որովհետև դա երևի կապված է նաև այսօրվա կատարվածի հետ, երեկվա կատարվածի հետ եւ այսօրվա լսածներից հետ, այն առումով, որ դուք բոլորդ պետական պաշտոնյաներ եք, ընդհանրապես այս երևույթին եմ ուզում այսօր անդրադառնալ, ոչ միայն ձեր նվագախմբի հատույթով, այլ նաև ես հասկանում եմ, որ սա փաստորեն շատ լրջագույն արգումենտ է պետական համակարգում աշխատող բոլոր ծառայողների համար, որովհետև այստեղ կա պոլիտկորեկտության որոշակի ցենզ, այս նոյեմբերի 14-ին ուշացած իմ կարծիքով գրված The meaning is there but it's late. It's so late. Ուշագրվել եւ հայրենիքը զոհերա պահանջում։ Այսինքն եթե այդ 7000 զինվորները գնացին խրամատներում մահացան, ես հիմա մի քիչ ուրիշ այսպես պերսպեկտիվա մոտս առաջացավ, մենք բոլորս հիմա խրամատներում ենք։ Մեր երկրի վրա գալիս է թուրքական աղետը։ Ես այս որակավորումներով երբ որ խոսում եմ, ոչ թե խոսում եմ, որ ես բռնկուն եւ զգայող եւ չգիտեմ ինչ ազնվորություն եմ, ոչ, ես էմպատ եմ, որը հասկանում է իրադարձությունների ալիքի զարգացումը, որովհետեւ մասնագիտությունը ինքը նաեւ կաշվի պես քո վրա աճում է, ես չէ որ պետք է ձեզ արվեստագետների դա բացատրեմ, մյուս մասնագիտությունները եւս դրանից զատ չեն, ուրեմն ներկայացում այս խնդիրը, որ մարդիկ, որ պետական ինստիտուտներում, կառույցներում են աշխատում, իրենք չեն կարողանում հավուր պատշաճի կամ արտահայտություն իրականացնել նման խրթին իրավիճակներում, փաստորեն Էրատուի այց օպերայի եւ բալետի թատրոն 3 եղել է, բայց մի րոպե ֆիլհարմոնիկի 15-ամյակն են չեն նշում, okay Եղել է այդպիսի իրավիճակ, զգայուն իրավիճակ, որտեղ մենք պետք է մտածենք, ինչպես վարվենք այս կոմենկոմ եւ այլն, որովհետեւ կարող է այդ 150 հոգին, որ նվագախմբում են, կարող է գործը կորցնեն։ Հիմա սա այն ինչ որ մենք ենք քլնգում, ես նոյեմբերի 11-ից հետո առհասարակ Չեմ խոսում ոչ Նիկոլի, ոչ Էրատուի, ոչ մյուսների, Մակունց, Կուկունց, Լուլունց, ես իրենք ինձ համար չկան պետություն որպես, ոչ թե որ ես զգայուն մարդ եմ կամ բան, այլ ես գտնում որ դուք էլ ինպես պետք է մտածեք, որովհետև կապիտուլյացիա ստորագրած ուժը ինքը լեգիտիմություն չունի։ Լեգիտիմություն չունեցող ուժին ես չեմ հասցեագրել, դրա համար ես անընդհատ խոսում եմ Այն հասարակության այն շերտերին հասցեագրելով ու իրանք էլ իզիստ նեղանում գնումիլյաց լինելու, սենց ես կոմտենց բաների մեջ են ընկնում, I don't care, ով ումից ինչուց ուզում է թող նեղանա, եկեք նենց անենք, հայրենիքը թող լենանա, ձեր իզիստ նեղանալուց հայրենիքը չի լենանում, հայրենիքն էլ գնալով նեղանում ու դրանից ինձ ավելի է բարձրանում ու իմ ուզմունքը ավելի է շատանում, որտեղ ես դա տեսնում եմ
Ես դա պարզ եմ տեսնում, ինչպես որ դուք 100 հատ օպերազնց 100 անգամ այդ նույն օպերայի այդ նույն մասը պարապելուց դուք վերջում ինչա լինելու, հանդիսատեսը դեռ չգիտի, ես այդպիսի օպերա եմ տեսնում, հանձին այս գեոքաղաքական շարժերի, ես գիտեմ իրա վերջը ինչա։ Ու ես փորձում եմ այ այդ ինչ որ մասեր փոխեմ։ Նույն չուտիով, ոչ թե զգայունություն։ Ես դա բնազդի մակարդակով, մասնագիտական բնազդի մակարդակով եմ զգում։ Ես գիտեմ ինչպիսի տոչիշնի քայլերով են աշխատում թուրքերը։ Ու ես գիտեմ որքան անընդունելիորեն անկազմակերպենք մենք։ Ես քլնգել եմ եւ քլնգում եմ եւ կքլնգեմ այն ընդդիմությանը, որը թեկուզ եւ շրջաններ գնալով Երևանում չի իրականացնում իր առաջնային պարտականությունները։ Բացի մեքենաներով ակցիաներից, ձեր առաջնային խնդիրը պետք է լինի, ինչքան էլ դուք սահմանադրականության ու քաղաքակրթության մասին ֆեյք իստորիաներ սարքեք ու տարածեք, ու դուք եք տեսնում, չէ՞, որ ձեր թվերը իջել է, մենք ձեզնից չենք նեղանում, մենք ձեզ չենք վստահում, դուք մեզնից նեղացել եք, как маленькие ребятишки с сосками։ Մենք ձեզ չենք վստահում, դրա համար ես ձեր էջերը մտնում եւ նայում եմ, որովհետեւ հիմնական ձեր թիրախը պետք է լինի կապիտուլյանտների հերացումը, կապիտուլյանտների ապալեգիտիմացումը եւ դրա մասին գիտելիքներով ապահովումը բոլորին։ Շրջաններ էլ կարելի է գնալ, բայց պետք է թողնել այն մարդկային ուժը եւ այն ռեսուրսը, որը հստակ, հատկապես որ ձեր շարքերում կան նախկին ԱԱՑՊ, նեղացեք, դուք էլ նեղացեք։ Շատ հաճելի է, որ ԱԱՑՊ-ի ու չգիտեմ սպաներից ու նախկին չգիտեմ ինչերից բաղկացած կուսակցականները ու իրավաբաններ ու չգիտեմ ինչեր ու տիտլովնные такие с двумя-тремя, չգիտեմ образованиями высшими նեղանում են։ Դուք նեղանալու, մենք բոլորս նեղանալու ժամանակ չունենք, դուք պետք է ունենաք այդ խմբերը, որոնք հստակ տիրապետում են, հաշվի առնելով ձեր անցյալը, ձեր անցած ճանապարհն, լոգիստիկան, որ պետք է դուք ի պաշտոնե, դուք էլ պետք է մասնագիտական բնազդ ունենաք, չէ՞, եթե ես պատկերացնում եմ ինչ որ օրինակ Յոսի Քոհենը, օրինակ Իսրայելի պետը, որը պատրաստվում է դառնալ հաջորդ վարչապետ, ինքը բնազդի մակարդակով գիտի, որ եթե իրենք Տրամպի գնալուց հետո չսեղմեն, ու Բայդենի գալուց հետո եթե չսեղմեն Բայդենի կոչակները այնպես ինչպես սեղմեցին Տրամպին, որպեսզի Իրանը մաքսիմալ ճնշումների ենթարկվի, իրենք իրենց հասարակության համար անհրաժեշտ գեոքաղաքական նշաձողերին չեն հասնելու եւ ինքը նախապես լինելու առաջին բարձրաստիճան պաշտոնյան, որը գնալու է Վաշինգտոն նախապես խոսի, մինչև ԱՄՆ-ի Իրանի միջև բանակցությունների սկսել, ինքը առաջինն է գնում այնտեղ։ Ինքը զգում է, որ ինքը իր ազգի վահանն է։ Ես ձեզ հարգելի ընդդիմություն, երբ որ տեսնում եմ, ուզում եմ հասկանամ, դուք մեր ազգի վահանն եք։ Դուք անում եք այդ վահանությունը, որովհետև նշանակում է, որ դուք պետք է ունենաք այն բոլոր լոգիստիկ տվյալները, ըստ որի էրատուն առանց ձերբակալվելու, առանց որևէ խոչընդոտների, թռնում է Մոսկվա, այրոպորտ փակելը չասեք ինձ, նախապես երբ որ ասում եք որտեղ ինչն եք փակելու, որ ժամից եւ օպերացիա չեք իրականացնում, որ դա իսկապես փակեք, մարդու մտքին տեղ լինի, հաշիվ չի։ Էդ էլ ենք անցել, էդ էլ գիտենք, այլ երկրների փորձերի հետ համեմատած հատկապես։ Նիկոլիցեն սարքել եք Հարի Հուդինի յասամանում ուտում, բայց մի հատ ակցիա դրսում չկա։ Դուք պետք է իրենց կյանքը դարձնեք unbearable, հասկանում եք, այսինքն որքանով որ դուք շրջաններում թևածում եք մինչև մայիս նախընտրական կայֆերով փորձելով մեր նման մարդկանց միջոցով ձեր նախընտրականը կարգավորեք, իսկ մենք նոյեմբերի 9-ից դուրս ենք եկել ձեզ սատարում ենք մեկ նպատակով, առանց ձեր քաղաքական շահերի, առանց ձեր յետին քաղաքական օրակարգերի վարկյան առաջ հեռացնել դավաճանին, որտեղ մենք կորցնում ենք ինչ, ոչ թե ձեր կուսակցությունների այսքան հատաթորներն ու պաշտոնները, մենք կորցնում ենք հայրենիք, ու որ ձեր քայլերով, որը հստակ տեսնում է թշնամին, կարող է մինչև մայիս այդ աթոռներն մնացած չլինեն։ Թշնամին եկած ու անցած լինի։ Դուք պետք է ունենաք այդ լոգիստիկան, ըստ որի թեկուզ եւ ձեր իբրև թե սահմանադրորեն շրջաններում ֆրֆրալուց, դուք Երևանում քաղաքացիական ակցիաների միջոցով շարունակաբար հետևում եք իրենց, հենց Փաշինյանին,
Հենց Փաշինյանի տիկնոջը, Փաշինյանի տիկնոջ եղբորը ոչ թե մեզ entertainer կանում ինչ-որ Հովիկ Աղազարյան ինչ-որ եթիմություն հնչեցրեց, Կուկունցը ինչ-որ հոգեկան չգիտեմ ինչ վիճակում է, ես իմ ինչ, այն ադրբեջանական պասպորտ ինչ-որ պահի ստացած, երկիրը Ադրբեջանին վաճառած մարդ ու տիկնոջ, Չաուշեսկուների ողջ մարշրուտը դուք Չաուշեսկու եք, դուք հիմա Չաուշեսկու բարի համար մարդկանց դատի եք չէ տալիս, ընդդիմություն, դուք պետք է կանգնած լինեք այդ բոլոր կետերում, որտեղ իրենք հայտնվում են, Եվ իրենց կյանքը դարձնեք անտանելի, հիմա սա կապվում է օպերայի և բալետի թատրոնում տեղի ունեցածի հետ, որովհետև նրան հրավիրատոմս չի գնացել այս իր կարծիքով շատ քաջ բան նոյեմբերի 14-ին գրած դիրիժորի կողմից չի ստացել, ես չգիտեմ հայ արվեստագետները տենց են մյուսներն էլ ինձնից նեղանալը շատ հեշտ է մի նեղացի, ես շատ ջիգարով մարդ եմ, ես այսպես ոնց խոսում եմ, այդ տենց էլ ես կարամ Բրեմ լիքս լավ բաներ ասում է, պես ասած, առանց ոչ մի վերապահումների, ճշտին ճիշտը պետք է ասել, ես ուզում եմ խորհուրդ տալ, դուք անպայման նայեք հունական արվեստի գործիչներ Միկիս Թեոդորակիսի անցած ճանապարհը, Մելինա Մերկուրի անցած ճանապարհը, որ հասկանաք, որ արվեստագետը երբ որ պետություն է ասում, եւ որ հայրենիք է ասում, դրանց արժեվ իր պատասխանատվությունների մեխանիզմը ինչպես է գործում, դուք շատ ավելի քաջը պարտավոր եք լինելու։ Անկախ նրանից այնտեղ օպոզիցիա կար, թե չէ։ Հիմա այս օպոզիցիայի քլնգոցիկ հիմա կապելու եմ նրա հետ, ինչ որ կատարվել է այդտեղ։ Չի ստացել հրավիրատոմս Այդ էրատուն, այդ մաչալկա չի ստացել, բայց օպերայի և բալետի թատրոնում կա այդպիսի հատված, պատշգամբ, դե ինքնը չտեսա, Գյորմամիշա, սաղկյանք բալկոններից ներքի պատվալներում ա եղել սաղկյանք, ըտենց մի կտոր բալկոն ընգավ իրա ագրավային տենց կտուցի մեջ եկել էր կարկարանելու։ Ինքը կարա ցանկացած ժամ, ցանկացած համերգի, ինքը կարա գա վերընգնի այդ բալկոնում։ Բնականաբար օգտագործելով իր երեխեքին, որպես իր որովհետև տակ действуют террористы։ Ինքը եւ իր ամուսինը դպրոցականներին փողոց հանելուց, օրինակը տեղել եմ ասում ձեզ մտավորականների տարվեստագետներից, որ այն ժամանակ սուսիկ-փուսիկ, ինձ թվում է ձեզնից շատերը ասել, «Ой, таким образом рождается демократия в Армении», բայց այդպես չի եղել։ Таким образом не рождаются демократии, рождаются Муссолини, Гитлеры, տենց լիքը Anything but democracy. Այսինքն այն ժամանակ էլ են իրանք երեխեքին հանում, երեխեքին դուք բան չեք արել, դուք ասել եք սենց դեմոկրատիա է ու Սերժ եք մերժել։ Ես վստահ եմ, ձեն չեմ անում դրա մասին, անցած լինի, օքեյ։ Բայց այս նույն մեթոդիկայով ինքը գալիս է, ու երբ է գալիս, ինքը գալիս է 40 րոպե ուշ։ Համերգը սկսում է, անցնում է 40 րոպե, գալիս է խուճուճ ստերիկը ջուջը, գալիս մտնում է օպերայի բալետի թատրոն։ Բարձրանում է բալկոն, սաղկյանք բալկոն չտեսած չտես Գյորմամիշուհին, 7000 պլյուս, զինվոր տղեկի գլուխ ուտելուց, իր կիրթ ու գրագետ ընկերոջ ու ընկերուհու տնօրենության տակ 235, ներառյալ Լիբանանա հայուհի շատ գեղեցիկ դեմքով, Ադրբեջանում գերի պահելով, դուք սրանց պետք է զգաք, արվեստագետներ, ես օրինակ չեմ ասում ես իմ ինչ արվեստագետ եմ, ես իրավունքից անցել եմ արվեստի, հետո հասկացել եմ, որ Արիստոտել ու Պլատոն դյադյաների աշխարհում այդ вообще-то նորմալ է։ Այդպես է, տեխնի, տեխնոլոգիա, տենց իրար հետ կապ ունեն, տեխնի արվեստն է, տեխնոլոգիա, այսինքն այդ նորմալ է, որ Ձախա Կողմյան, Ուղեղը Աչա Կողմյանի հետ ինչ-որ պարունես մի հատ սիրուն հետաքրքիր mindfulness-ի ակորդ է խփում, որ սկսում ես լիքը բաներով զբաղվել at the same time, which is perfect, okay։ Բայց հիմա հասկանում եք, մի հատ դուք զգացողական ձեր բանով, երբ որ ինձ ասում եք, եթե մենք ինչ-որ բան անենք, մեզ գործից կհանեն, մենք աշխատանքից կազատվենք, մենք չգիտեմ ինչ, դուք պարտավոր եք այն տվյալներին տիրապետել, որտեղ դուք հասկանում եք, որ մենք ունենք գերիներ, մահացածներ, գերիներ, որին այդ մաչալկայի ամուսինը պահել է տալիս ընդեղ, որպես իրան նախընտրական ինչ-որ մի կուլմինացիոն պահի, որտեղ իրանք ինֆորմացիոն մեդիա մանիպուլյացիայի մաստերներ են, իսկ դա մեդիա գրագիտություն չի։ Մեդիա մանիպուլյացիան մեդիա գրագիտություն չի։ Այդ ոնց որ ասես pyramid scams ոնց է հայերեն, այդ բրգաձև խալտուրաները, որ կազմակերպում են, ասես դա նույնն է, ինչ որ ասենք ճիշտ բանկային ֆինանսական գործունեությունը։
նույնը չի։ Իրենք ինֆորմացիոն դաշտի հանցագործներ են։ Իրենք ինֆորմացիոն դաշտի գենիներ չեն, դրա տիրապետողներ չեն։ Դեղի լրագրողություններ չեմ ասում, դեղի լրագրողություն applied to state institutes, ինքը it's a pyramid scam, ինքը scam-ա, ինքը fake-ա, ինքը հանցագործություն է, դրանից ծնվում են պետական մասշտաբի դավաճանություններ և դրանից բխող հետևանքներ։ Դուք պետք է զգաք այդ ամեն ինչը, որ կատարվում է, ու հասկանաք, որ դա ձեզանից ձեր բաներից մեծ է, ձեր ոնց ասեմ, աշխատավարձ է, ինչ են ինչ, այդ հուզականություն դուք պետք է թողնեք ունենաք, որտեվ ես այդ եմ լսել, այսինքն ինքը եկել է շատ ուշ, մարդիկ շատ ուշ են հասկացել, որ նա եկել է, մտել է, բարձրացել է պատշգամբ, ինչ որ չգիտեմ ինչեր է այնտեղ կատարում, լիկան է իմացել, որ տենց եկել է, լիկան դուս է եկել եւ այլն, այդ մարդիկ էլ շարունակել են նվագելը։ Հիմա, տեսեք, նույն բանը, ես ինչի չեմ ընդունել, երբ որ օրինակ ԲՀԿ-ն ասում է, ես գնացի, իր այդ հանդիպեցի, որ իրան ասեմ հրաժարականը տուր։ Այսինքն ստեղ բացի նրանից, որ դուք պետք է ձեզ ասոցացնեք ավելի ազգի եւ մյուսի հետ, երբ որ դուք ասում եք դուք պետական ինստիտուտ եք, ու եթե դուք ինչ որ բան փորձեք անեք, ապա այդ պետական գործիչը, որը լեգիտիմ չի, որտեվ ինքը իրականացրել է կապիտուլյացիա, anyway, ձեզ կարող է գործից անի եւ այլն, ապա ձեր աշխատավարձերը, ձեր ամեն ինչը գալիս է ժողովրդից, գալիս է հասարակությունից։ Պետք է բոլորս, այո, Աննա Հակոբյանի Facebook-ի էջը, ամեն ինչը report-ա պետք անել, ինքը fake-էր էր մեր վրա քշում, մենք իրական մարդիկ պետք է հարձակվենք եւ դուք պետք է փորձեք, ըմբոստանալ բոլորը ձեր տեղերում, ոչ մեկ չասի, ես վախում եմ, այնտեղ ԱԳՆ-ի աշխատողները իրանք են իրանց գործի համար վախում, բանան իրա համար այնտեղ իրա տեղում է գործից վախում են, մեկը իրա տեղում է, չի կարելի։ Այդ ես գիտեմ, որ ընդդիմությունը խալտուրա է անում, բայց մենք գնանք ցեղասպանվելու, սրա վերջը դա է լինելու։ Իրանք Բայդենին պրազնիկ աչքերով այսպես չփչփացնում են, որտեղ знаете, որ ոչ մի այնց miracle-ներ չեն գալիս ԱՄՆ-ից ու ես իմ ինչից, դա դուք պետք է իմանաք։ Հասկանում եք, դուք պետք է հասկանաք մասնագետներից, ինչի այս ամեն ինչը կատարվում, այս ամեն ինչը ունի որոշակի նպատակաձողեր, այս ամեն ինչը ունի որոշակի գործընթացներ։ Որ մենք այսօր մեր օրակարգում ոչ մի հարցի վերաբերյալ մեր կամքը չի արտահայտվում, չկա այդ կամքը, չկա հայ ժողովրդի կամքը, հայ ժողովրդի կարծիքը չկա, սպանել է, որովհետև երբ որ դու գնում ես կոկոլիկի հետ հանդիպում ես անկախ նրանից ինչ ես ասելու, դու իր հետ որ նստում ես նույն սենյակում, նույն վայրում, անկախ նրանից ինչ ես ասելու։ Ինքը շատ լավ գիտի, որ իրեն չեն սիրում, չեն ընդունում, այդ նույն օրկեստրը իրեն չի ընդունում, նստած մարդիկ չեն, շատ լավ գիտի։ Բայց ինչ է ստացվում։ Հիմա ես դες մասնագետի տեսանկյունից հետևյալ շղարշը ներկայացնեմ։ Ինչու են այդպես անում։ Դուք ասում եք իրենք երես չունեն, իրենք արժանապատվություն չունեն, սիրում է ընդդիմությունը այդ հեքիաթներից պատմի, նո, իրենք իրականացնում են հստակ ծրագիր։ Եվ դա էլ է հաստատում, որ իրենք կուրատորներ ունեն, ոչ թե արժանապատվություն չունեն, այլ կուրատոր ունեն ու ինստրուկտաժներ ունեն, որոնք ասում են, գնա հիմա այս ինչ բան է արա, ինչի, որովհետև միջազգային մամլո միջոցներում երևում է այդ շղարշը, որ երկու ներխորհրդարանական, ես առաջին իսկ օրն էլ դա ասել եմ, այդպես էլ ասել եմ, ես տեսել եմ ռուսական պրեսայում, ԼՀԿ-ի Մարուկյանը, ԲՀԿ-ի Ծառուկյանը, երկու զատ նկարներով հանդիպում են Նիկոլի հետ. Այնտեղ չի գրված, իրանք եկան ասացին դու այստեղից հրաժարական տուր, չգիտեմ ինչ, կարող բլոգներում գրվի, կարող է տելեգրամներում գրվի, բայց ինչ են գրում, տաս, ՌԻԱ Նովոստի, մյուսը պաշտոնական, այսինքն այն լրատվությունը, որի հիման վրա մենք կարող ենք ձևակերպել տվյալ պետության քաղաքականությունը, մեկ այլ տվյալ պետության հանդեպ, չէ՞։ Այնտեղ ասում է, վարչապետը հանդիպել է, որպեսի քննարկի արտահերթ ընտրությունների ճանապարհով ինչ որ իշխանափոխության մեխանիզմներ, այնտեղ գրված չի ինչ որ մեկ ասել է հրաժարական տուր։ Դա լեգիտիմացնում է Նիկոլին, ինչը իր հերթին լեգիտիմացնում է իր պարտվողական ստորագրությունը այն հայտարարության տակ, որի մասին Արմեն Սարգսյանը առավոտը իմացել էր մամուլից, ինչ իրավունք ինքը չունի, եւ դրա համար ինքը պետք է օրենքի պետականության տեսանկյունից ենթարկվի պատասխանատվության օրենքի խստագույն ուժով։ Դրանից բխում է, որ հայ ժողովրդի կամքը ըստ այդ լուսաբանման
Այսպիսին է, ես համաձայն եմ Արցախի 75%-ը նվիրելու հետ, ես ընդունում եմ, որ ես պարտված կողմ եմ, ես ընդունում եմ, որ կարելի է քայլել 7000 գումարած մեր զոհերի մարմինների վրայով եւ կառուցել երկաթգիծ եւ ենթակառուցվածքներ։ Այն թշնամու հետ, որը նույնիսկ այս պահին նախապատրաստվում է ոնց էր ասում կոկոլիկը մարդկային քաղաքակրթության պատմության մեջ նախադեպը չունեցող ամենալայնամասշտաբ զորավարժությունները Հայաստանի դեմ կատարվելիք սցենարով բարձրալեռնային խիստ կլիմայական պայմաններում բլա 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 որտեղ մասնակցում է Պակիստան, մասնակցում է Ադրբեջան, մասնակցում է Թուրքիա նշանակում է Ես պատրաստ եմ, եկ իմ վրա հարցակվիր։ Դուք ասում եք, Աննա ջան, հասկացի մեր մասնագիտական այս վիճակը։ Ես երաժիշտ, մենք 150 երաժիշտներ, գտնվում ենք կախվածության մեջ Իրանից, ինքը մեզ գործից կհանի, չգիտեմ ինչ կանի, կապիտուլյանտը, ու դուք որոշում եք լռել, ես դա չեմ ընդունում։ Լյուբոյ կոնցեպտում չեմ ընդունում։ Բայց որ հասկանանք, որ ես համակողմանիորեն դիտարկում եմ իրադարձությունները քլնգելուց առաջ։ Ուղղակի եթե բոլոր պերսպեկտիվաները սկսեմ sense նշել, ինքը այնքան երկար կտևի, ինչքան տևում է, որ դու նկարում ես, չէ՞, պետք է մտնեմ այդ ամեն ինչը։ Մի նեղացեք ինձանից։ Ես ձեզ խնդրում եմ, դուք էլ այս պերսպեկտիվան տեսնեք։ Այս պերսպեկտիվան նշանակում է, եթե Էրատուն գնում է Մոսկվայում զղթկվում է, լակում է, բթվում է, ես տենց եմ խոսում, այդ բառերով եմ խոսում, որովհետև ինքը հանցագործ է։ Ее надо опускать везде, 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 всюду, при любых обстоятельствах. Ինձ համար ես Սուվորովի կոնցեպտն է իմ ամենասիրած գեներալն է, այսինքն ստենց իր կոնցեպտը ահաբեկիչների, հանցագործների հետ բանակցություն չենք վարում։ Նա ինձ հետ հավասար չի, ես եմ հայ ազգը, ինքը չի հայ ազգը։ Դա պետք է այնպես արտահայտիչ լինի, որ այդ դրսի թուրքը, մուրքը, պարսիկը, ռուսը, մյուսը դա հասկանա։ Այդ ընդվզումը ինքը պետքա ցայտնոց ստեղծի, որը պետք է թռնի ողջ երկրագնդի էկրաններով։ Դրա համար եմ ասում ԲՀԿ-ն ու ԼՀԿ-ն դե իրանք էլ են տենց կոդրված ու չգիտեմ ինչ, իրանք պետքա ցուցանակներ, ծուխ, գունավոր չգիտեմ ինչեր, ես իմ չգիտեմ էլի, այնտեղ մարդու մարմնի մասեր բերեք, դրեք դեմները, որպեսի դրանք խորհրդանիշ հանդիսանան, որ մեր տղաների դիակները դեռևս սպայկայի կուզովներում սարսարանային գտնվում են մեծամորի դիահերձարանի պարկովկայում, որովհետև դիարձանում տեղ չկա։ Այդ մարմնի մասերը բերեք դրեք ազգային ժողովի սեղաններին, գետիններին, Արփի Դավոյանի սեղանին, ձերից ղուշը վերցրեք, դրեք մարմնամաս, որը տեր ունի, փնտրող ծնողներ ունի, որոնք ամիսներ է ուզում են հասկանան, այս մարմնի մասը իմ տղեն է, թե ով է։ Ես այդ մակարդակով այդ սաղ զգում եմ, հասկանում եք, ու ես գտնում եմ, որ մենք այդքան բոլորս հատիկ իրար համար պետքա զգանք։ Ես երբեք լայվ չեմ արել for the sake of քլնգել, ես տենց բան չունեմ։ Ես ձեզ աղաչում եմ, դուք տեսնեք ինչքան երկար է ձեր հանդուրժողականության շղթան ու դա գեոքաղաքական դաշտում ինչ ազդանշան է ուղարկում թշնամիներին, որովհետև ձեր ստեղծած այդ վալնան չէ, գիտեք ինչ բան է հաճախականությունը։ Դա ասում է, արի, շարունակի այս սպանդը, դուք ավելացնում եք նման իրադարձությունների հնարավորությունը, ուրիշներն էլ կզոհվեն էլի։ Դրա համար եմ այսպես խոսում, դրա համար բոլորը պետք է ընդվզեն, դուք ասում եք մենք չենք կարող ոչ մի բան անել։ 2 րոպե թկթկացնեք ժողովրդին ասեք կամ մեկը հուշեր կամ չգիտեմ օպոզիցիա դու այդ դահլիճում ինչի առնվազն 10 հոգի 10-ով չի քչունես ցանկացած իրադարձություն որտեղ այդ բաբը այդ չասեմ ինչ պետքա գնա քիթը խոթի ինքը լեգիտիմացնում է չենք ասում այս կարամ գնամ Մոսկվա այս կարամ գնամ Համերգի այդ զնակ ու շատ բրիտանական տեխնոլոգիա է այդ անասունությունը է ախր որտեվ ինքը գեղցի է ինքը դասական երաժշտությունը չգիտի ինչ բան է ինքը չունի զգացողություն եւ ես երբ որ իր դեմքը տեսնում եմ այդ բավականությունը այդ նույն Մոսկվայում այդ չգիտեմ ինչում ես չի որ մենք չենք կարա տանկ տեղեր գնանք ուտենք ես չգիտեմ ես
Սեպտեմբերի 27-ին է մնացել իմ կալենդարը, հասկանում եք, ես ամեն առավոտ արթնանում եմ, ես ասում եմ Հայաստանի սահմանները ընդեղ է, սեպտեմբերի 27-ով ու գնում ենք դեպի Արևմտյան Հայաստանի, մոտ այդ ամփոփոխը։ Ես չեմ կարում ուտեմ, не то что գնամ ուրիշ տեղ ուտեմ, ես չեմ կարում в принципе ուտեմ։ Ես պետք է հյուր ունենեմ, որ ես ինչ-որ բան եփեմ։ Գիտեք ինչի է տարբերվում, ինչ ինքը կարա գնա ուտի։ Ես ծանր եմ տանում այն ինչի մեզ պարտադրված է, ես չեմ պարտվել, it double hurts հասկանում եք, երբ որ դու գնում ես ռինգ ու դու ճիշտ ես խաղում, ու դու ուժեղն ես, բայց քեզ խափում են գոտկատեղից ներքև խփում են, խաղի կանոնը խախտելով, ու քեզնից գողանում են հաղթանակ ու ասում են ընդունի, որ պարտվել ես։ Այդ տարբեր է, որ դու իսկականից թույլ ես ու դու իսկականից տենց, ոնց ասեմ, fair fight, հա, fair fight rules, այսինքն դու իսկապես կորցրել ես։ Այդտեղ դու ընդունում ես։ Ես չեմ կարա այս fake-ը ընդունեմ, ես չեմ կարա այս մանիպուլյացիան ընդունեմ։ Ես ողբում եմ այդ կորուստը, այդ խապկանքը գումարած այս կորստներին կյանքի, ես չեմ կարողանում պիրշագնուց հասկանում եք, իմ մոտ իսկականից, եթե փորձում եմ այդ մի կողմ դնել, նենց չի, որ ես չեմ հասկանում, չեմ տեսնում պերսպեկտիվաները, Արմեն Սարգսյան, ինչ-որ սենց հոլովողներին, մակունց խորուրդ տվողներին չեմ դիմանում, իմ համար գիտեք ոնց եմ ես զգում, ոնց որ մեկի չճանաչ, չտեղորոշված, չիդենտիֆիկացված հայ զինվորի մարմինի վրա ոտս դնեմ, այսենց կոխրջեմ ու անցնեմ առաջ, իմ մոտ այդ զգացողությունն է։ Ես այս զգացողությունը ուրիշ ոչ մեկի չեմ պարտադրում, բայց ես ասում եմ դուք հասկացեք, որ սա է իմ պերսպեկտիվան, որ մենք այսպիսի պերսպեկտիվայից պետք է միայն կարողանանք իշրպացիա վերցնել այն ներուժը, որով մենք այդ դավաճաններին պետք է սենց ծխենք պատերին։ Մենք պարտավոր ենք դա անելու։ Իսկ ինքը երբ որ ուտում է, ինքը տոնում է իր հաղթանակը, հասկանում եք։ Մենք սքում ենք մեր կորուստը, որը իր համար հաղթանակ է, ինքը տոնում է իր հաղթանակը։ Աղանդավորական կտցրացի սատանայական մոլուցքով, որը իր դեմքից թափում է։ Ինքը տոնում է, ինքը ֆիլարմոնիկ, ինքը տոնում է, ինքն ու իրա քուր Մերիբան ու իրա քուր Էմինեն ու իրա սաղ այդ չասեմ ինչի բալա, այդ կպայի խորորդի անդամ սաղ թուրքերի այդ քնածները, սաղ հաղթել են մեզ, թուրքը հաղթել է հային, թուրքը եկել մտել է հայի Արամ Խաչատրյանի անվան, հայի օպերայի, հայի բալետի թատրոն նստել է հայի բալկոնում, որը վերանորոգել են այն նախագահները, ում հետևից սև թապելով սաղկյան կապրել է այդ քուչի մայլի բազարչի անասուն կնիկը, եկել է պղծի ու տոնի իր հաղթանակը, այտենց թուրքն է անում, հասկանում եք։ Ու գեոքաղաքականությունը it's personal, ինքը որովհետև լավ տղեկի մակարդակով լավ ազգ կարա կերտի, լավ ազգը կարա լավ լիդեր ընտրի, լավ լիդերը միած վատերի, միած թշնամիների պորտս միած տեղը դնի, ինքը պալյուբոմու ինքը it's personal, այդ անձնական է դա մեր հայրենիքին է վերաբերում, դա մեր յուրաքանչյուրից լինել չլինելուն է վերաբերում, մենք դեռ չունենք 100 քանի միլիոնանոց պետություն, որ ինչ-որ մի փորձագետներ չգիտեմ ինչեր, just because Harvard-ի, Oxford-ի ինչ-որ կարիդորով մի 2 ժամ անց է պրծել են, իրանց թվում է, որ իրանք ունենան դուք ունեք այդ սառնասիրտ մնալու շռայլությունը, դուք չունեք դրանից, դուք դա պետք է նախ եւ առաջ կերտեք, ստեղծեք, ես անգլիացու կամ շուտ սառնասիրտ իրանց 10 քայլենքով ֆրստեմ կցեմենյան։ Բայց ես կոնկրետ հիմա զգում եմ հայ ազգի կործանում, հասկանում եք, ուրիշ բան սրանից չի ստեղծվում։ Սրա ուրիշ տրամաբանական ելք չունի սա, հասկանում եք, ոչ թե ես եմ այտենց տեսնում։ Գեոքաղաքական այդ իրադարձությունների խաղերի այս հորձանուտում у нас самое слабое звено. Что есть самое, но одновременно самое сильное оружие в руках у врага. Իրանք իմ թշնամու ամենահզոր զենքն են, որը ինքը ծառայեցնում այլ երկրների ստանալով գերակաշար ու մեզ քամելու են։ Ինքը գալիս է տոնելու հաղթանակը։
Ինքը նստած է բավարարված ռոժով, իժոն է բավարարել ռոժըտ։ Ու ազգացում չունի։ Դուք տեսել եք այդ նկարը, սպայկայի կուզովները սարցերանի, մեծամորի դիահերձարանի կողքը, մռայլ ձմերոտ, այսենց օրը ցերեկով, մեն տղեկի մարմնի մասերը, խալայ բանում սարցերանում, սենց կուզովներով դրած է դիահերձարանում տեղ չկա։ Ինձ մնար, այդ ձեր 15-ամյակի համերգն էլ չի անի, հասկանում եք, ինչ համերգ արա։ Ագնան չի գնում ցույցի, մենք պետական ծառայող ենք, պնն չի գնում, ես պետական ծառայող եմ, են մեկը բունտ չի անում, ես պետական ծառայող եմ, վախում եմ ինձ գործից անեն, դու չես վախում, թուրքը քեզ տեն սպայք այս սարցերանի ապրանք սարքի, լավագույն դեպքում թռնես գնաց անհայրենիք, որտեղ ես ապրելու, ինչով ես պարտանալու։ Արամ Խաչատրյանի տեղ ասելու եմ թուրք կոմպոզիտոր, ոնց որ Կոմիտասին են ասում։ Турецкий период Мариниста Айвазовского. Արա դուք չունեք հայրենիք։ Երեխեք հայրենիքը այդ ամեն ինչից բարձր է, այսինքն ապոզիցիա, freaking put 10 people in every possible place, արա մար դրեք, որտեղ այդ յանը տարած աննասունդերն են, ինչին է մարդ չկարա, ինչի են կգալի մտնում ազգային ժողովում խոսում, մետ վրեն ձուր շպրտող, մետ կոշիկ շպրտող չկարա, Իրաքը քանի շերց են հնձած, կերած գլուխները ջարդած 2 միլիոն մարդ սպանած Ամերիկայից հետո մի հատ իրաքցի ժուրնալիստ էլ չստիկը կոշիկով տվեց բուշի գլխիները Դա ակցիա է, հասկանում եք, դա ամբողջ աշխարհի էկրաններով գնում է։ Ինչի աշխարհի էկրաններով չի գնում, խաբված ու սենց իր պարտությունը չընդունող հայ պատկերը։ Սուսիկ փոսիկ մատ վորփանտեր Մարոկյանը մատ բզնակը բռնելա կանգնելա ԵԽԽՎ-ում աննասուն 28 տարի առաջ այդ կերածը չուտ է ինչ հիմա տենց Հայաստանը զվարփի հայացքով կանգնել ես ոնց որ օթակայանի բան լինես արա տաքսի շոֆեր Asian idiot, populist հայվան անասունը Ինչի է պետությունը 20 տարվա մեջ այդտենց աբիժնիկ չի կանգնել ես խալխի միջանցքներում Որ կոմիտասի մասին դեպքել կա գրած հայ մուրած կանատեսը գնաց է չրպել չրպեմ մի հատ քո երեսին աննասունի բալա Եվ որ ԵԽԽՎ-ն անցկացնում էր Ադրբեջանի շահերից բխող այնպիսի բանաձև որը լեգիտիմացնում էր իր ապագա պատերազմը անասուն Ինչի չէ լավ թքեցին այդ Սասուն Միքայելյանի երեսին քեզ չրպելուց Շուշի ազատագրմանորով Դու էլ ես վախում, գործիցդ ազատվես կնիկդ հաշճուները սեղանին դնելու Լորիում այդքան արժանապատիվ մարդիկ ծայրեղ աղքատության մեջ ապրում Սաղին խապել եք, որ իրանց հեսա պրազնիկ ու դիմոկրատիա եք բերելու Թուրք եք բերել դուք իրան Սոված ապրում են, պատերազմի փախստականները, Արցախից, ամեն տեղից եկած Անասուն, դու վախում ես, որ ես իմ ինչդ ես կորցնելու Կլասիկ մուտիլովշիկների հավաքածուներ, մի հատ ազգային ժողովում, մի հատ ակցիա չտեսա արա, մի հատ ասեն, ինչ ասեմ, դավաճանս տեղ չունի, եսի Հայաստանը և վերջ, վախում եք ասեք սա Հայաստանը և վերջ, Հայաստանն էլ արդեն Ադրբեջան, խի չեք դնում, անի Սամսոնյանը կփոխանի Նայրա Զորաբյանին մարդու իրավունքների չգիտեմ ինչ, ու մի շաբաթ սաղից ռազվլիկացիան անում, օй մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահի պաշտոնից անում է Նայրա Զորաբյանին, ալամ աշխարհ նստի Նայրա Զորաբյան պաշտպանի Որ ինչ, ոչ լեգիտիմ կապիտուլյանտ ուժի պարլամենտում նստեց, որ ինչ Вы видите ли քաղաքակիրթ և սահմանադրորեն ամնյետ, հա, մենք քաղաքակիրթ չենք Դուք հասկանում եք, որ հիմա ոչ մի ազդանշան, առայն Որ մենք սա չենք թողելու թուրքը մարսի Այսօր աշխարհը չի լսում այդեն սիգնալ, այսօր պարսիկը, ռուսը, թուրքը ով ասես Հայաստանի մասին խոսում է, բացի հայից, հայ չկա պրծել է հայը, մնացել է ռտու աննասուն է, որը մտնում է իմ օպերայի բալետի թատրոն։ Մի հատ ձու չկա այդ սաղ օպերայի շենքում։ Ասում է ժողովուրդ ինչի չես բունտանում, է ժողովուրդն է մի անգամ եկել է մի հատ երաժշտություն լսի, արկեստր ինչի բուն չես անում, բան եմ Աշխատանքներից կկորցնենք 150 մարդ, որ դեից է խուճուճը 150 թազա նվագող գտնելու, որ գրողի ջանդամից է գտնելու, թազա դիրիժոր որտեղից է գտնելու, կամ է դիրիժորը սոված կմերնի, եթե խուճուճ իրան ասած հել գնա,
Հա, այդ ոնց է Կոնստանտին Օրբելյանին ալամ ազգը պաշտպանում է։ Քեզ կպաշտպանեն, կյանք, իսկ լավ պաշտպանում ես դու։ Խիեք բախում արա, խիեք գրում, սես նի միասը, նի ռիբը ստատուսներ, ես եմ մտածեմ, ես մարդուն Հավայի եմ բան արել, թե չէ, Հավայի չեմ կյանք։ Քո ազգական է, որ Իսրայելի դեսպան որպես ասել են բաները, որ չի կարելի ասել, հատկապես եթե դեսպան ես։ Չիլնում կիսահղի ժողովուրդ ջան, հայրենիքը կամ փրկում ենք, կամ կորցնում ենք, չկա տենց բան, մեջտեղի գիծ չկա, կորել է մեջտեղի գիծը։ Դուք 2018-ին բռնել եք սաղովը, ռետինով ջնջել եք, վրան գրել եք դուխով, պրծել է այդ գիծը, չկա։ Քաղաքակրթություն յոխտուր, սահմանադրություն յոխտուր, չկա։ Այս աննասունը հանձնելու է Սյունիքն ու Մեղրին էլ արա։ Գերիներինը պահել է, ասում է նախընտրական ինչ-որ փուլում ինձ տուր։ Որ իմ անունը հելնի, իրան նոր աննասունների, աննասունա զավրերի հավաքածուն, խոշոր եղջերավոր մարեղ կճղակավոր եթիմների հավաքածուն, ղուշ տրցնող, թազուց ընտրվեն, 10 պաշկա թազա, Հովիկ Աղազարյան է ստացել, ասենք թե, ու այդ լինի Հայաստանը, բա եղխվայու որպի լակոտի պես զլավոքի պես կանգնել եք, որն է պրոբլեմը, տնտիմություն, ձյաջերը, Արցախի ձյաջերի այդ պրոբլեմ ունեք, կոկոլին իշխանության բերացներ, ու ասում եք ժողովուրդը մեզ չի միանում, տող միանալու բան եք արա անդեղ նստած լնեք, հելնեք սեզ մեկ բունտավատ անեք ժողովորդին է ոտի հանեք, ինվորմացիա չունեք, որտեղ երանքով ապրպրում խուճուճ աննասունը, չունեք, դուք ենքան պետք է բարդացնեք, որ քանի դուք յանում թե սա ամենադրական պրոցեսով էսյան էյան, որ այսօր են մի լայվում ասել են, որ չի լինելու, որտեղ դուք Անգլիայի, Թուրքիայի, Իսրայելի, ԱՄՆ-ի հետ գործ ունեք, ու ձեր ուղեղը այդքան, ձեր ռեսուրսը այդքան չի ձգելու, բայց դուք լավ տղեկ եք Երևանի մասշտաբով բան էսյան էյան։ Դուք չունեք այդ ինվորմացիան։ Դուք պետք է այդ ընթացքում, քանի ձեր սահմանադրականություն չգիտեմ, չգիտեմ ինչ, պետք է իրանց կյանքը դարձնեք անտանելի, իրանք ընդունելի չեն հանրությանը։ Ինքը ոչ մի տեղից չպետք է քիդը դուզ հանի։ Որ հետո չասեք, ինչի Զարիֆը սենց ասեց Բաքվում, ինչի Լավրովը սենց ասեց Մոսկվայում, որտեվ դուք ոչինչ չեք ասում։ Դուք չեք ասում, իսկ ուրիշը ձեր դայակը չի, ձեր պամպերս փոխողը չի, կրծքով կատ կերակրողը չի, ու Բայդենն էլ չի, Ամերիկան ոչ մեկի կրծքով չի կերակրում։ Ցույց է տալիս, ասում է կարամ, բայց չի տալիս։ Ատես ցույց է տվել երատուին մարդուն, սաղ դարձել ես, մարալն է չասեմ ինչ։ Ուռոդի, հա, այդ բառը ավելի լավ է, օքեյ։ Հետո Դուք ենքան պետք է անտանելի սարքեք իրանց, իրանք արդեն դուս չգան ոչ մի տեղից, ու սաղ աշխարհի իմանից սրա այս եթիմները տնից дուս չեն գալի։ Անդե Արմեն Սարգսյան ասում է, ջան, տարելով հեսա գալու է, այդ բան, я инвалид, ножка болит, солнце скроется, муравейник закроется, բան այս վիճակներով մեկը, գալիս եմ արա, հեսա, տոնոյանի ինտերվյու է տվել երեխեք։ Վաու։ Count me in, I'm coming too, I'm going there, yeah, I'm coming to continue. Արցախը ծախել եմ, գալիս եմ Հայաստանն է ծախեմ, շատ շահավետ բիզնես է, ու հարիվ զրլամաների աշխատացնեմ աշխատակազում, ու թվում է իրանք հանուն հայրենիքին ծառայում, իրականում հանուն իրա բիզնեսների են ծառայում, ու ստանում են, այսքան, потому что он жлоб մեռնում է, կծիբ, Անգլիայում է սովորել, քծի բլնելու շնորհքը, այդպես անգլիացի քծիբ են, անգլիական նավերը երբեք չեն կարում հայկական սարեր բարձրանալ, շատ թանկ հայջունք է դա, իսկ նավթի տրուբեն հայջինջելով ու թուրքի ձեռը տալով, այսպես բիզնեսը, որտեղ դրանից պարսիկին ու ռուսին վատ է, դե հայնը դե ինչ անենք հիմա, ինչ անենք, բաներ պատահեց, casualty of war, քայլում ենք, մեկ էլ ոտի տակ նա հայ ընկավ մահացավ այդ ազգը, բան ինչ անենք, Սրա մասին է խոսքը, այսինքն մենք բոլորս անջատ, ամեն մեկին հարցն այսինքն 10 պատճառ ունի, ինչի ինքը չարեց այս ինչ բանը, բայց ես գտնում եմ, որ այդ դիրիժորը թիվ 1 անփոխարինելի է, երկրորդը, եթե քո գլխին ինչ որ բան աներ խոճուճիկը, դու դառնալու ես դիմության ամեն ինչ, երկրորդը անես չի, որ դու սոված կսատկեիր, եթե հանկարծ դու խոճուճին չծառայեիր։ Ու սաղ քո վրա վերցնեիր, ասում ես եմ արել, ես իմ ժողովրդին ասել եմ, տկտկացեք, թղթկացրեք, փայտիկներ արեք, շպրտեք, չգիտեմ ինչ արեք, իրողությամբ չէ, բեմին, հրաժարվեք նվագելուց, դուք էլ թուրք չեք իրապես, որ սրա նրա երեսին թռնեք, հայոց սիրուն,
Ինչ չեք անում։ Չունի լոգիստիկա, օպոզիցիան այդքան բանա։ Բեմուրվա թե մուրվա չունի։ Չունեք լոգիստիկա, որտեղ են դրանք զվռնում։ Այդ ոնց է, որտեղ որ ինքն է, այդտեղ դուք չկաք բան ընդե։ Հա՞։ Այդ օրը որ պետք է դուք խոսակ, այնց հաստատվում որ ձեզ ածն իմենա այդ ժամին է տանում բան։ Մի հատ են հակառակ կողմից էլի մտածեք։ Ինքը սիրում է, չէ՞, այնց երկրի հակառակ կողմը, դուք էլ այդ երկրի հակառակ կողմին հանաբերը դարձրել եք մեր գլխի թակավոր եք դարձրել։ Հիմա ես վիճակում ենք, սաղս այդ հակառակ կողմում ենք մտել հայտնվել ու վсё։ Ամեն օր ես արթնանում եմ սեպտեմբերի 27-ին, ամեն օր սեպտեմբերի 27 2020 է։ Ես դաժե չեմ սիրում 2021 գրել, ես 2021 տենում չեմ ուզում ընդունեմ։ Չեմ կարում։ Որտեվ ես գիտեմ, որ այս կռիվը մեր կռիվն է։ Մենք պետք է հաղթենք, այս մերն է։ Ու որ այդ տղեկի մահվան համար պատասխանատու է երկու եթիմ անասուն Իջևանից։ Երկու եթիմ անասուն շներ։ Դուք ինձ ասում եք 150 հոգի, ոչի բան չեն կարում անեն, really? Ու թող հունվարի 28-ին Հա գնացեք օրկեստրով սաղդ գնացեք։ Էլի ասելու եք վախենում եք, այսօր վախում ես, վաղը թուրքն է գալու։ Այսօր վախում ես ինչ որ մի կեկելից, դու կեկելից ես վախենում։ Այդ ինչ մի եսիմ ինչ են դարձել։ 150 հոգի մարդ ասում է անգործ կմնա կամ չի, մնացեք։ Սպայկայի այդ աննասունին տարե դրել էին բան, ես էլ դաշը լայվեր էի անում, ասում էի ոնց կարելի է գործարարների հետ սենց, նենց, այս կոմենկոմ, ծիխիով, միխիով մի երկու իրա կռուգից հոգի խուճուճը սպանել տվեց, հա, ատենց, իրան ատենց։ Հետո դեից դուս եկավ, հետո ինչ որ եսի մինչեր իրան տվեց, բնականաբար սաղ իրան պետք է մուծվեն։ Մոռացան իր դեմ հարուցված չգիտեմ ինչերի մասին, որտեղ որ խուճուճին մուծվում է, աննասուն էրատու մարդը սպան եթիմ անասունին որ մուծվում է, այնրան էնի ազնիվ սեփականատեր է դառնում, ու հիմա այդ սպայկայի դյադյան իր գրուզավիկների սարցարաններով դիակներ է թաքցնում։ Կայֆա կյանք, այն միանից թուրքական լոլիկների չգիտեմ ինչ բիզնեսներ անում, ես ես ոչ մի վարքան չեմ հավատում։ Այսինքն հետո ավելի վատ է լինելու պալուբոմու, հետո ավելի վատ է լինելու պալուբոմու։ Հիմա վատ կլինի, բայց հիմա քիչ վատ կլինի։ Հետո ստե դու կզգաս, որ դու ինչ-որ տես տղամարդկություն, դու ինչ-որ բան արել ես, դու սենց you resisted, էլի, դու սենց ոնց, ես եկեմ մտել օպերայի բալետի թատրոն։ Որ հետո չասես, բա թուրքը ոնց եկավ, էրատուն եկե մտել օպերայի բալետի թատրոն, կյանք թուրքը չի մտնելու։ Թուրքի վիզիտկեն է։ Եկե վիզիտկեն դրել է սեղանին, ոտը ոտին դրել է այսպես բալկոնի բանին, ծխում է, քաշում է։ Մի հատ բալկոն ստկում է ներքև ազգի գլխին, սենց։ Այսենց, որտև գիտ իրան ոչ մեկ բան չի անելու, իսկ դուք չեք մտածել, որ ինքը գործից դուզ գա, դե ֆակտո ինքը դարձել է երկրի վարչապետ, չեք մտածում, չեք ուզում հերոսանակ բանը տենց, չէ, այն մյուս հերոսներին մերժեցիք, իրանք վատ հերոս էին, դուք շատ ավելի լավն եք, բա հելը կարեք, Մյուս կողմից էլ այդ Արցախցի դյադերը, եթե գանես անասուններին հանուն, ասելու եք արա, հո, բան, 10-20 տարի հետո ասելու եք ոնց։ Չէ որ նրանք ժողովրդավարություն, այսենց նորացին, փխրուն, բարուրի մեջ փաթաթած, այսենց հազիվ սենց կրծքից չկտրված բերել էին մեր երկիր, մեր քիխիկված բռնավետական երկիր, սաղս մեռնում էինք, սովետ ու չգիտեմ ինչից ու ես եմ ինչից։ Այսպես значит այդ բանը, այդ սովից չեք մեռնի, հա? Հիմա նենց կյանքը լավ է, չէ՞։ Այդ 150 հոգով վախում եք գործից բան անեք, այտենց։ Դեմոկրատիա բերեց, ուբիլի դեմոկրատիա, բանսս բաներ կանեք, հա, դες մի 10-20 տարի հետո, սրանց եթիմներից կսարքեք քաղաքական գործիչներ, քաղբանտարկյալներ, եսի ինչ անասուններ, հա? Հարցը ոչ թե որ 150 հոգի կարող է գործից զրկվի, չգիտեմ հացից զրկվի, ես կոմենկոմ Հարցեն հայը զրկվում հայրենիքից, հորս անվիսից չում, ոնց բա, երեխեք, հայը զրկվում է հայրենիքից, հասկանում ես։ Չեք միանում, ագնիվ դեսպանները վախում են բունտ անեն, ցույց անեն հանուն հայրենիքի, բերում իրանց վրա, իրա լևոնական թուրքական ծրագրով, անգրագետների մասսա է, Պարտադրում, բնայում,
Նստածոնի Գասպարյանը Էվորսից Պապրատակոլ ու ինքն իրան 10 ռաունդ պետք է գյուլացել լինի, որտեվ ինքը ինքան պետք է պատիվ ունենա ուսադիրի, որ ասի մի անգամը քիչ է։ Այս ինչ որ կատարվել է, մի հատ ինքնասպանվել է քիչ տանջանք, ինքն իրան տանջի նոր էլի։ Նստել է։ Տոնել է հարցազրույց տալի, Արմեն Սարգսյանն էլ հոп հիվանդ է, հոп հիվանդ չեմ։ Ոտս ցավում է, գլուխս չգիտեմ ինչ բան, գալիս է։ Դուք Սենց հայրենիք մնալու։ Եթե դուք ուզում եք հայրենիքը չլինի, ու ես սենց հավայի ժամանակ եմ վատնում, չեսնիով գրեք ժողովուրդ ջան, ստատուսներ գրեք, ասեք, я устал, я ухожу։ Այսինքն ես քաղաքական բաների մեջ չկամ, ես քաղաքացի եմ, թույլ արարած եմ, ես չկամ, ախպեր ջան, ռուսը գա, թուրքը գա, մեջ, գլխիս վրա տեղ ունի, ես հավես չունեմ, ես չեմ կարում, իզնից վեր ասա, ես ուժ չունեմ։ Ախպեր ջան, ընդունեք օպոզիցիա եք, պոզիցիա եք, չգիտեմ, բոզիցիա եք, ինչ եք, չգիտեմ, ընդունեք, գրեք, ֆլեշմոբ արեք, հիշում եք ինչքան շատ էքսիում հաղդելու ենք Դավիթ Գագան նահանջի, ֆլեշմոբի դուք ֆլեշմոբի աստվածներն եք դուք։ Գրեք ժողովուրդ ջան, գրեք ձեր այդ արվեստագետներով, այդ սաղկյան, որ պատրաստ եք 100 տարի սքո երաժշտություն նվագեք, ասեք, մեզ խափեց Զարիֆի հայտարարությունը արված Բաքվում, իսկ հետո Մոսկվայում, բասս բաներ կասեք։ Սաղի վրա շարը կգցեք։ Ասեք սատանան է մեղավոր, առանց մտածելու, որ այդ սատանան ձեր մեջ տնավորվել, բնավորվել, լավ էլ ապրում է, դաժե ես քթներից իր լվացքը հանում ես թափատալի փռում, ասես մի հատ էդ ակաշում, այդ այնց լոքշի մեջ է ձեր մեջ սատանան, դուք եք փլում երկիրը, ախպեր գրեք, հոգնել եք, հավես չունեք, մենք էլ գաստեք մեր գործերին, գնանք մեր օլիմպուսները, մեր չգիտեմ ինչերը, բրցնենք, Այդ չեք գրում, ասում եք չէ, մենք փորձում ենք, մենք ստեղ բան, ընդեղ այս ինչ օպոզիցիան չարեց, օպոզիցիան ասում է ժողովուրդը չեկավ, ժողովուրդը ասում բայց դրա հետևից գնում չանեմ, ինձ մի անգամ Նիկոլա բեր, հիմա բերել չեմ հասկանում, այդ ինչ ա ուզում, Ընդ ագնի ժողովուրդը մենք պապրատակոլу պետք չէ որևէ ցույցի մասնակի, а попротоколу можно продать страну, ոնց ասեմ, которую вы представляете. Эти протоколով, այս աղեղացը протоколով, բայց ես պետք է ցույցի դուս գալ, էդի протоколով, չի? Արա կտսրած է այս ազգը, հորս արավ։ Ոնց ֆիլարմոնիկից մարդ ան եղած է, կամ այդ սիմֆոնիկից, չգիտեմ, դուք ձեր տարբերությունները, դուք ոնց է այդպես սահմանադրության ու հռչակագրի մեջ տարբերություն եղած եղած բան, չէ՞։ Այս բան գեոքաղաքականության պերսպեկտիվայից դուք սիմֆոնիկ եք, թե ֆիլարմոնիկ եք, տարբերություն չկա։ Բայց հարցը այն է, որ հայրենիքը Պրծնում է ժողովուրդ ջան։ Հերթով ասում եք այն իշն ամեղա, ոնիշ նամեղա։ Հելը կամսի 28-ին հեմեք ցույցի։ Աննա Նաղդալյանը, որ այսօր այդ Աննասունի ադրբեջանական պասպորտի մասին այդպես եզություն արեց, կյանք դու այդքան որ կոդրվել ես, լուրջ եմ ասում էլի, էդի չգիտեմ, այդ ֆենոմենալ է։ Պետրոս Գետադարցի կողքը հատուկ չապտր պետք է ավելացի, որ իր սխրանքը գերակատարել է եսի մեզ քան դար հետո Աննա Նաղդալյանը։ Այդ ստախոսությունը, այդ եզությունը, որ դու անում ես։ Ու դու դաժե չունես այնքան որ հրաժարական տես Ռադետ Քաշես գնաս ստրվես Արցախ, որովհետև դու պետք է ամոթից գետին մտնես այն ամեն ինչի համար ինչ քո օրոք կատարվել է Արցախի հետ։ Ու որ դու սպասարկելուց ես եղել այդ աննասուն յետիմ հայվան մինիստրին։ Կյանք գնա հանգիս լվացքդ փռի հորս արև մի գրի տենց եզություններ։ Մի գրի տենց եզություններ, մինչը դու տենց պրոտոկոլշիկ աղջիկ ես ախպեր։ Երեխի դուք պրոտոկոլով եք երկիրը ծախել, որևէ որ դες ասում են հերցույցի ըմբոստացի բան, ասում ես պրոտոկոլը չի ներում։ Ասում ես հել դրան բալկոնից գցի, ասում ես պրոտոկոլը չի ներում։ Երեխեք 7000 տղու գլուխ ուտելը պրոտոկոլով, ինձ կարեք բացը, ցույց տվեք ինձ այդ պրոտոկոլը, որ այդ օքեյ է։ Ցույց տվեք այդ պրոտոկոլը, որ օքեյ է, GPS-ով երկիրը ծախես, ցույց տվեք, արա, դրեք դեմս, ասեք, որ ձեր պրոտոկոլը արդարացվող, դուք պրոտոկոլի մերս ճշտի, ճիշտ աշխատող պետական ծառայող եք, սաղկյանք պրոտոկոլի գծով Վանեցյանի պես կայլել եք։ Ցույց տվեք, ընդունեմ, արա, здесь играем, здесь не играем, where is your freaking consistency? Պրոտոկոլով եք GPS-ի սահմանները գծե, արա, Պրոտոկոլովը պագոնա զերծված աննասում վաղոն այսօր պաշտպանության նախարար։ Պրոտոկոլովը արձրունը 44 օր սուտ խոսացած մարդկային կյանքերի կորուստ դարձած յետիմ անասունը
Իր համար քաղաքում ֆրֆռում, պրոտոկոլով էր, որ ինքը պատերազմներին, որ տղեկը լեշի պես բայրակտարի բաժին էին դառնում, ինքը Երևանի կաֆեներում զագարած սիգարեր ծխում։ Հակում են ամերիկան աննասում բացինք եք։ Հայտնի բանի պես են ճանճը ու եզի ականջի մեզ վարում էինք վարատեղի ձանը ինքն էլ կռվի դաշտից է գալի։ Պրոտոկոլով, ինձ կարեք ասեք այդ պրոտոկոլով, Facebook-ի կապի Ղարաբաղի արեկը պրոտոկոլով, խուճու ճաննասունի բունկեր մտնելու պրոտոկոլը գիտեք ինչ է ասում։ Գիտեք բունկերային պրոտոկոլը ինչ է ասում։ Ասում ասते դաժե եթե հավաքարարը չարտոնված պահի, հանգարց պատահաբար, այսպես դուռ միամիտ բացի սխալած լնի, չգիտեմ ինչ այդ գարդերոբնայի հետ, միամիտ բացի պահի, պետք է գյուլես։ Որտեվ ինչ իմանաս ինչ է տես է աշկը։ Պրոտոկոլը էդ է ասում, Օնիկ Գասպարյան, Ջալալը Հարությունյան, այն մյուսը, քանի օքի ասեմ։ Այդ գեներալները, որ հիմա սուսուփուս նստել եք, այդ սուսուփուսությունը պրոտոկոլով է, երեխեք։ Որտեվ դուք երեխեք եք դառել, արա։ Ես խիպտես յետիմոնը անդուրժեմ։ Ձեզ տալիս է թուրքին, թուրքը եկել է հաղթել է աղբեր ջան, նստել է օպերան, կայֆավա տալնում սաղիդ վրա, արա։ Եթիմ իր աննասուն, ձեռով ընտրված աննասուն արայքին դրել անդեք, կայֆավա տալնում վրեքներըդ։ Ես գեներալ եմ պրգել եմ ես եմ արել, գձետ է արա, գձետ ուր են ձեր պագոներ, արա։ Հոգնել եք, ուզում եք գնաք հանձնվեք Ադրբեջանին, ես է հավայի տեղ եմ էներգիա ստացում, ժողովուրդ ջան, գրեք, մեռրեմ ես ձեր սրտին, ընդունում եմ, գրեք Աննա ջան, հավես չունենք, պրծել ենք մենք, վсё էլ հավես չունենք, ես էլ ներուշ չտամ, ասեմ պրծել այս հայրենիքը, ես հելա, ես իմ ձևով, իմ ցավի մեջ, ես մենակ կստառապեմ, ես չսպասեմ ոչ մի բան, անց էլ հպարտ ասում են, հիմա տենց մարդիկը տենց էլ չեն էլ մտածում, մարդիկ էլ, ասում արա, թուրքը գալիս է, դե հա գիտեն գալիս է, ասում իսկական, ասում հա գիտենք, ասում ես, այսօր մարնելում են բեռնատարները սենց անում, վաղ ինչ ես կարծում, Սյունիք, Մեղրի բան ինչ ալնելու, գիտենք ասում, այլ են արեբան տեն, օքեյ երեխեք, ձեր համար օքեյ է, մեզ ասեք, են նրանք ում համար այդ օքեյ չի, մենք իմանանք, մենք իշքան ենք, էլի, երբ որ մենք փոքրամ ասում, իմանանք Որտեւ ես ձեզ չեմ կարա մարդու տեղ դնեմ, ես ձեզ չեմ կարա ընդունեմ, դուք իմ ազգն եք, ես գնամ իմ շոսարը, ախպեր ջան, իմ դաշտը մժո դաշտի ներքու գեւ, մանալիկու մեղրագետ, ախպեր ջան, գնամ իմ մամա, այդ ջրերում ստեղ լված կանեմ, ընդ ծաղի կավակեմ, ներքը սարքեմ, նկարներս կներկեմ, չգիտեմ ինչ, աստուն կդիմեմ, որտեւ կասեմ ես եմ մեղավոր, ախպեր ջան, ես չեմ ասի թուրքն է մեղավոր, պարսիկն է մեղավոր, չէ ախպեր, խի Իմ հայկական հոգուն ինչ է եղել, որ ես պետք է պարսիկից ու ես եմ ինչից պատասխանատվություն պահանջեմ եղածի համար, իսկ եմ պատասխանատվություն պահանջելու Գնամ մեղքերս կապեմ, նկարեմ, մեղքերս կապեմ, sorry, այդքան չկայի, որ ես սրանց ինչ ասեմ, U-turn անեի մի հատ մեր ազգը, այդքան չկայի, այդ տղեկի համար, դուք պատասխանատու չեք, այդ 15 միլիոնան պոեզիգից տողընդո, ջանım տողընդո պոեզի, մարդը ամեն մեկի տնով, ամեն վարդուշի վալոդի տնով, մի հատ պոեզիգից անցնի, մեջը թուրքական կլուբնիկ ու մայկը տրուսիկ, վարչապետի կնգա սրտով, իժոյի հակած որակով, Ջանդամ ունենակ այդ պոեզիգից, երեխեք, այդ 7000 հոգու, այդ հոգու համար, nothing, չեք զգում ինչ-որ չկա, եթե տենց է, կարակ պրոստը ճղեք այդ հհ անձնագրերը, գնաք դիմեք Թուրքիա, հավայի տեղը չմերնեք, էլի, քանի սաղըց սրտով ընդեղ եք, կամ ով էլ որ Ռուսաստանը, ճղեք այդ պասպորտը, ասեք չկա, ասեք քաղաքացիները պրծել են այս երկրում, Մարդկային քաղաքակրթության պատմության մեջ աննախադեպ դեպք, երբ որ մի երկրի քաղաքացիները բոլորը միաժամանակ ֆլեշմոբ են անում, ժողովրդավարականագույն ֆլեշմոբ բոլորը միաժամանակ միամուր ջանքերով բոլորը հրաժարվում են քաղաքացիությունից։ Բոլորը ճղում եք, մեկը գնում է Թուրքիա, գնում են անասունություն, գնում Ռուսաստան։ Պրծանք Ով է չի ուզում ես իմ համար հիշատակ է թող մնա որ կարդացողն իմանա ու ասի որ մի օր էլ Աննան է քաղաքացի եղել ասի այդքան բան վсё բրծավ բազարը որ ոչ մեկից պրետենզիա չանի ինչ է սենց խոսում ինչ է սենց խոսում որտեվ ես եմ որ գիտեմ որ ինչ ալնում հայրենիքի հետ ես չեմ կարող ուժ ձև խոսամ Իմ երեխու այ որ ասել եմ երեխուս ննջարանի մեջ կրակա հրդե Հայսյանը դուք սաղը այսպես քաշած ուռած պլանել չգիտեմ ինչ ընկած եք հյուրասենյակումս
Այդ բանն էլ այդ մուտքն էլ որ գնամ այդ երախուն փրկեմ փագել եք այդ մուտքը բան ասում եք արի խիշտա կյանք դե կրակա դե մայրխայա դե ինչ ես այդպես այփում միացած չէ իմանամ ձեր վրեկներով քայլեմ բանի տեղ չդնեմ ասեմ ես ովքեր են սրանք արա Ինչա ձեր ուզածը գրեք, բացատրեք, այս կիսա միսային լայվի սկզբում կարդացած ստատուսը նոյեմբերի 14-ի բան, սաղ այդ կիսա միսայից սկսեց, սաղ այդ որ կիսա պրատ եք գրում, այդ որ չես հասկանում, նիրի բնի միասը, չգիտի էլի, սիրաշահի, ես մի վարչակազմի սենց, են մեկին, ընենց, հիմա Վազգեն Մանուկյանն ա տրենդի մեջ, թե ուրիշն ա տրենդ, չգիտի, չի կողնորոշված, քաղաքացի ա Գեոպոլիտիկայով հանդարձանով բացատրում ես պատմում ես, դվյուս չեն նայում, ասում ես սենց, եթե պարսիկը գնաց Իսրայելի հետ էս ինչ բան արեց, ԱՄՆ-ը սենց պատասխան տվեց Ռուսաստանը էս սիրուն, դնում ես ասում ես բարդ սիմֆոնիա արա լավ մի հատ թեթև բանը տենց էլի, ռաբիզս բեր, ասում ես օպերան քաշի ռաբիզս բերում ես ասում ինչ որ շատ ես տենց ասում, դավայց ելեք հայրենիք սիրեք էսյանեյան Ինչ եք ուզում, ինչ ձևով ձեզ բացատրենք, որ պալյուբոմու ձեր իներտությունը սխալ է, ինչ լեզվով բացատրենք, գտնեմ ինչ-որ, չգիտեմ, չինական սերիալ գտնեմ, ինչ գտնեմ, չինարեն դնեմ ինչ-որ ռոլիկներ, չնայած գիտեմ, որ ձեր սիրտը թուրքական ռոլիկ է քաշում, բայց ինչ անեք, հիմա ես չեմ կարում դրանք նայեմ, ոնց բացատրենք, որ որտեղ էլ իրանք գտնվեն, իրանց կյանքը անտանելի պետք է լինի, ինքը արդեն էլ ոչ միտեղ դուշ չգա, Որտև կա այտենց գրուզավիկներով մարմնի մասեր, որոնց սպասում են իրաց ծնողների մարմնեսում մարմին, ես մարմնի մասի երեխեն չի։ Ասում է, եթե հայտնաբերեցինք, իդենտիֆիկացրեցինք, որ ձեր երեխան է, կզանգեք կասենք։ Եթե չենք զանգել, ուրեմն ինքը չի։ Ես պատկերացնում, նստում նայում հեռախոսին այդ մարդը, նստում նայում հեռախոսին։ Իմանամ որն է ձեր համար ամենակարևորը։ Եթե ասում եք հայրենիք ու եսի միջ, ուրեմն սաղ ԲՀԿ-ով ԼՀԿ-ով վերցնում եք թատերական ձեր մեջ կա չէ տենց գինիալն է, մանց թատերական կրթություն ունեցած, կա չէ ձեր մեջ տենց դրամատիկական։ Հա, կվերցնեք այդտեղ ձեր պահեսներում, կա տենց ոտքեր, ձեռքեր, բան չէ, արեք տարեք այդ ղուշ թրցնողի, դե դրանք տուպո են, չէ, անասուն են։ Իրաց դեմը դրեք, ակցիա արեք, վերցրեք այդ չիդենտիֆիկացված ոտերը, պրոթեզները, ձեռները, բաները, մեր տղեկն են դա, չէ։ Դուք այդպես թողել եք, չէ։ Թողել եք։ Ադրբեջանի ազատ ժողովրդավար քիրթու գրագետ երկնքի տակ եք թողը։ Ձուն եկեց հացկելա, یا կթողեն գնանք գտնենք, یا չթողի գնանք գտնենք։ Մի օր 30 մարմին կտան, մի օր կասեն այսօր հավես չունենք։ Դες թողել եք, չէ։ Փոխարենը այդ ձեր Մարուկյանը այդ անասուն վիճակի մեջ հայտնվի, վերցրեք ձեր ոտ բան, սեղանների վրա խփեք, մի որ մի հատ եթիմ դուս է գալի եթիմություն է ասում բրոնեժիլետով հագած, խփեք սեղաններին, խփեք, աղմուկ, ու այդ կադրերը գնան ամբողջ աշխարհը տեսնի, որ մինչև գերիներին չտան, այս հայերը ոչ մի բան չեն ստորագրելու, այս ստորագրածները չեն անելու։ Ինչ չի կանում։ Գլազոկից լայվս նայողներ Այդ նշված կուսակցություններից լայվերս բանա դարը, սեղանի տակից է կտենց, հա իրար փոխանցում, սխալ բան եմ ասում, արա, սամանի դրականությունը խեղդում, հա, ձիր քաղաքակիրթ մոտեցումները, ով է քաղաքակրթությունից խոսադեարի մի ասա, արա, հմի ասել է իսկականից, քաղաքակրթություն, դուք ուր պոլիտիան քաղաքակրթությունն է, որից ծնվել է պոլիտիկի, հա, Որից ծնվել է պոլիտիս, այսին քաղաքացի բառը քաղաք, երկիր, պետություն, այդ է քաղաքակրթությունը, դուք ինչ որ անում եք, այդ գեղեցիությունը, իմ ասածը պետականությունը։ Պետք է վերցնեք, այսպես շղկացնեք, դղկացնեք, թղկացնեք, սաղ աշխարհը տեսնի, որ ես ազգասում, ախմեր, տղեկից չվերադարձնես, իսկ այդ կնոջը, այդ լիբանանյան կնոջը, այս նմուտիս, այս սահատիս հենց հիմա հետ չբերես, վсё ախպեր։ Մոռացեք ես թղթերից պոեզի գծերը ես իմ ինչերը, խիչ եք անում, արա։ Անչի չես անում, լոքշ ձյաջ։ Անչի չես անում։ Մի երկու ղուրշել թողտենց չգիտեմ, այդ քո գանձարանից հետո պակասի, հանուն հայրենիքի կյանք, հայրենիքը անգինը, դժվար է։
ֆիլարմոնիկի պատմությունը, ու էսա մեր մասնատվածության իրական պատկերը։ Ու այս պատկերը պետություն չի, այս պատկերը գեղա։ Ոնց որ այդ աննասուն թուրք լամուկ կնիկը, որը եկել էր նստել գեղը, որը եկել նստել էր Արամ Խաչատրյանի անվան, որ եթե ոչ մի աղաց չունի, եկել նստել էր այդ պատշգամբում։ Էտա ու եթե դուք չեք կարողանում իրենց անվանել, դուք մի մտեք մի ասեք ես ընդդիմադիր եմ, ես ուզում եմ հայրենիք ես, չէ, դուք այդ խոսքերը օգտագործում եք, որպեսզի մի բան մի թիքա պոկեք, որտեվ թիքայի մասնագետներ եք դուք, արա, թիքայի մասնագետները պետություն ու հայրենիք չեն ունենում, ալնում են ամաղոտ քրդիշում, Սիրիայի հյուսիսում տնից տեղից զրկված, եթիմներ, sorry, մերսի որ լսեցիք, են քաղաքակիրթ մասային եմ ասում, են մնացածը գիրեն իրանք ով են, կներեք որ սենց եմ խոսում, ուրիշ ձև չեմ կարա, ես ձեր ցավը տանեմ, իսկականից լավ եղեք, ինչքան կարաք, դրանց սաղ պռախոդները փագեք, չգիտեմ, ժողովրդով, բանով, մի ձև գտեք, փագեք, ու no excuses from anyone, ուզում ես սվարշի կլնես, ուզում ես տրամայի քշող լնես, ուզում ես չգիտեմ, տրամա մնացել է Երևանում, ուսուցիչներ, չգիտեմ ինչ էր չի, սաղդ, բունդ, ագնը, պնը, ով որ իրա մեջ հայրենիք ունի, ես աննասուն, ես տեղում, ես տեղը, որ դրել է, ես աստված ընդ է, որ սիրտը դրել է, այդ ձախ կողմը ժողովուրդ ջան, վերցրեք զինվեք ձեր սրտով, հայրենիք ընդ է, են հետևի աշվարկներում չի, ընդեղ են մասը են, որ սենց ռիպտիլոիդնի ուղեղի հատվածն է, ընդ է հայրենիք չկա, ընդ է եթիմություն բաներն է տիրում, այդ պիս ինստինկտները, որտեղից իժոյնոցում ես հայտնվում բունկերում, էլի պետք չի տենց բաներ, սրտով, սիրտ, ընդ է հայրենիքը սխալ տեղ չի լինում, ընդեղից է պետք դուրս գալ, ոչ թե, էսյան էյան, anyway, շատ մերսի ձեզ, բարի գիշեր, պաչիկներ։